Օրեր առաջ ոստիկանության կենտրոնականի բաժնում հնչած ազանգի բովանդակությունը ոչ միայն տարօրինակ էր, այլև փոքրինչ զավեշտալի։ Փետրվարի 22-ի առավոտյան ոստիկանություն էր զանգահարել մի երիտասարդ, թե Զավարյանի փողոցում գործող հյուրանոցային համալիրում ողջ գիշեր ընկերներով լավ կերել ենք, խմել, բայց փող չունենք, որ վճարենք։ Մեզ շուտ տարեք այստեղից։ Սա դեռ բավական չէր, երիտասարդը հայտնել էր նաև իբր իր մոտ թմրանյութկա և կեղծ թղթադրամներ։ Ինչ որ բան այն չէ, անցավ ոստիկանների մտքով և իրավապահները շտապեցին նշված հասցե, որտեղից էլ արմավիրի բնակիչներ Ալեքսանդր Պապյանցին և նրա ընկերոջը Մհեր Հովանիսյանին բերման ենթարկեցին ոստիկանության կենտրոնականի բաժին։ Ոչ մեկի հետ չէին ընդհարվել, ոչ վեճ էր եղել, ոչ քաշքշուկ, ոչ թմրանյութներ թմրանյութ, ոչ էլ կեղծ թղթադրամները կեղծ թղթադրամ։ Ներարկիչի մեջ ջուր էր, իսկ նման թղթադրամներ թերթի կրպակներում կամ խաղալիքի խանութներում շատ կան։ Միայն Ալեքսանդրի մոտից հայտնաբերված գաղտնի փականով դանակն էր իրական, ու մեկ էլ գումարի չափը, որ վճարել չէր կարողացել 174,000 դրամ։ Հետաքնության պարզվեց, որ Պապյանցը հաճախ է այցելում Երևանի տարբեր ժամանցի վայրեր և չկարողանալով վճարել գումարը, որևէ պատրվակ է հորինում։ Մասնավորապես ահազանգում է ոստիկանություն, որպեսի բաժին հրավիրեն և ինքն ազատվի վճարելու հոգսից։ Այս անգամ էլ նույն սցենարով ընկերներին հյուրանոցային համալիր էր հրավիրել, քեֆ էին արել, շոքե բաղնիկ մտել, հետո տղերքին տուն էր ուղարկել, մնացել էին ինքնում մհերը։ Քեֆը քեֆ, բայց այդ ամենի դիմաց վճարել էր պետք։ Կատարվածի վերաբերյալ Պապյանցը որևէ բացատրություն տալ չցանկացավ, սակայն մհերը պատմեց եղելությունը։ Երեք Ալեքսի ծնունդն էր, ինքը չկարողացա վճարել, այտենց ոստիկանությամբ զանգեց, այտենց որ չի կարող վճարի, այտենց մենք հիմա ստեղ ենք, ոստիկանություն բերեցին մեզ էլ։ Արդեն հասկանալի էր, որ այդ օրը Ալեքսանդրը որոշել էր հյուրանոցային համալիրի հաշվին կերուխում կազմակերպել, բայց թե ինչու էր ծննդյան օրը օգոստոսից փետրվար տեղափոխել, դեռ հարկավոր է պարզել։ Նշանակվել են մի շարք փորձաքննություններ, դեպքի հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։